Չենք ասում, որ քննություն չտանեն, իրանց աշխատանքը չկատարեն, բայց թող թույլատրեն մենք էլ մեր աշխատանքը կատարենք։ Ինչով են մեղավոր երեխաները։ Ինչի ենք այսօր երեխաների անդորը խանգարում։ Մենք քարոզում ենք, որ առողջ ապրելակերպով զբաղվեն, սպորտով զբաղվեն երեխաները, բայց այսօր մենք ինչ ենք անում այդ երեխաներին, ինչ ենք տալիս։ Ասում ենք անհոգ մանկություն երեխաներին, իսկ մենք տալիս ենք իրենց արդյոք այդ անհոգ մանկությունը։ Չենք տալիս։ Ոնց բացատրենք երեխային, որ գիտեք լողավազանը այս պատճառով փակ է։ Ծնողները խաբում են, նույնիսկ երեխակա ասել են, որ լողավազանը ծակ է, այդ իսկ պատճառով չես մարզվում, ասել է, իսկ ընկերկարին են գիտի, որ փակ է։ Այսինքն մենք երեխաների աչքերում էլ զորավոր ենք եղել, բայց այսօր տանում են նրան, որ մենք արդեն երեխաների աչքերին ցածրանում ենք։ Պատկերացնեք, ես արդեն 4 տարի աշխատում եմ Օլիմպիադանում։ Կարինե Թանգամյան։ Լողի մարզիչ եմ, այո։ Բավականին հարյուրավոր աշակերտներ ունենք ընդհանուր լողավազանում բոլոր մարզիչներով միասին։ Լողավազանը բնականաբար շատ վատ վիճակում է, քանի որ 23 օր լողավազանը չեն թույլատրում, որ տեխնիկական բաժնի աշխատակիցները ներս մտնեն եւ կատարեն իրենց աշխատանքը։ Այդ ջուրը հոտելու աստիճան է արդեն, կարծում եմ, ոնց կարա լինի լողավազանը, եթե չի քլորացվում, եթե չի մաքրվում, արդեն պարզ է վիճակը։ Լողի դեպքում մենք կարող ենք ընդհանուր ֆիզիկական պատրաստականություն անցկացնում ենք, բայց լողավազան է պետք լողի համար, ուր տանենք, գետ տանենք, լիճ տանենք, ուր տանենք այդ երեխաներին, որ մարզվեն։ Վնասների մասին ասեք, մենք միայն ջրի հոտելու վնասն է, թե այլ վնասներ կան։ Վնասները շատ են լինելու։ Դուք պատկերացնում եք ծնողները ինչքան են հիասթափվել հիմա մեզանից, մեր կառույցից, որ վճարել են ու չեն կարողանում իրանց պարապմունքները անցկացնել։ Վնասը նայա, որ գալու են հենց բացվեն, գալու են հետ վերադարձ անեն իրանց գումարները։ Այդ արդեն վնաս չի, ո՞նց է կազմակերպությունը այդքան մարդկանց գումարը փոխանցելու։ Եվ վնասը աշխատակիցներին է ամենաշատը, որ չեն կարողանում աշխատել, գումար վաստակել, իրանց օրվա հացի հարցը լուծել։ Մենք արդեն խնդիր ունենք, երկրորդ ամիսն է ավարտվում, որ աշխատավարձ չենք ստացել, հունիսը չենք ստացել, որտեղ չհասցրեցին դեռ փոխանցել, իսկ հուլիսը դե չենք աշխատել ամբողջ ամիսը։ Օգոստոսին մարդիկ վարկեր, տան վարձ, չգիտեմ, կոմունալ ծախսեր եւ ապրելու հաց, ո՞նց են հայթայթելու, որ վճարեն։ Դա արդեն խնդիր է։ Ապրելու խնդիր է։ Ինչ է կարծում, խնդիրը շուտ լուծում կստանա կառավարության կողմից։ Այսօր հավաքվել ենք հենց այդ մտքով, այդ երազանքով, այսպես ասած, որ շուտ հանգուցալուծում կստանա այս հարցը եւ կթույլատրեն մենք աշխատենք։ Մենք բոլորս այստեղ ենք։ Աշխատակիցները բոլորը այստեղ են խնդրանքով, պահանջարկով, որ բացեն, թույլ տան մեր աշխատակիցներից կան տնօրենը, կարծում եմ, եթե չեմ սխալվում, տնօրենը եւ մի աշխատակից հրավիրել են, բարձրացել են վերև, որպեսզի մասնակցեն այդ քննարկման։